Հայկական հեռուստայի էթերի առաջին և միակ հաղորդաշարը, որն անդրադարձավ մեր հայ շոու բիզնեսի ամենից ամենայն իրադարձություններին տալով մեր ճշգրիտ և հավաստի պարզաբանումներ, իհարկե ամենից ամենանև ողջույն։ Դուք շարունակում եք դիտել ամենից ամենաժամանցային եթերը և այս պահին ձեր էկրաններին է ամենից ամենաաստղային շուքերթը, որը վարում եմ ես, Լիաննա Տերմինասյանը։ Եվ նախքան մեր այսօրվա հիմնական ամանակարգին անցնելը, ուզում եմ ծանոթացնել ձեզ, թե որ աստղերն այս անգամ ընդգրկվեցին մեր ով են նախ խորագրի շրջանակում։ Այս շաբաթով է նախ խորագրի շրջանակում հայտնվեցին Շուշան Ղազարյանը, Վազգեն Հովանիսյանը և Մայքլ Քոթանջյանը։ Գուշակելու են նրանք, ով է նախ խորագրի այսօրվա հերոսին բացահայտվելու է քիչ անց։ Հետևեք եթերին։ Ով է նախ խորագրին, մենք դեռ այսօր կանդրադառնանք, դա իսկ այժմ հայտարարում է մեր այսօրվա հիմնական անվանակարգը՝ ամենից ամենաաստղային բլեֆներ, կատակներ։ Հայտնի փաստ է, որ դերասանները, երգիչները, հաղորդավարները աշխատանքային պրոցեսում լարված մթնոլորտը մի փոքր թեթևացնելու համար անում են տարբեր տեսակի օիներ, կատակներ, և բնականաբար այդ կատակները լինում են ինչպես նկարահանման հրապարակում կամ բեմում, այդպես էլ կադրից դուրս և հետնաբեմում։ Որպես կանոն կան աստղեր, որոնք լինում են այդ օիների կամ ինչպես այսօր շատ ակտուալ բարկա պրանքների հեղինակն են, իսկ կան աստղեր, որոնք սովորաբար լինում են այդ կատակների զոհերը։ Եվ հենց այս թեմային որոշեցինք այսօր անդրադառնալ մենք հումորի և կատակի օրվա առիթով։ Այնպես որ հետաքրքիր բացահայտումներ և անկեղծ խոստովանություններ դիտում ենք հենց այս պահին։ Էությամբ լինելով բաց և պարս մարդ հաճախ դառնում եմ ընկերներիս բլեֆների և կատակների զոհը։ Հասմիկ Կարապետյան։ Ինձ վրա նկարահանել են 2 կամ 3 բլեֆ հաղորդաշար։ Առաջինը այսպես էր սցենարը. Մի մարդ է զանգահարում, ասում է, որ ուզում է Մոսկվայում իմ մենահամերգը կազմակերպի, այն փաստից հետո, երբ որ Մոսկվայում իմ «Այս բեմում» երգը մրցանակի արժանացավ, տարվա երգ։ Դրանց հետո զանգահարում է ոմն մարդը, անունը չեմ հիշում, և ինձ հրավիրում է ինչ-որ մի ռեստորան, որտեղ մենք պետք է քննարկենք պայմանները։ Վերջում ներկայացնում են հաշիվը, որ պետք է նա արդեն վճարի։ Ես ընդամենը 1 հատ սև սուրճ եմ խմել, դու մի ասա, պարզվում է հաղորդման շրջանակներում, որ մեզանից առաջ այնտեղ եղել են մարդիկ, և նրանք իր ասելով ուտեստներ էին համտեսել, և այլն, և այլն, և հաշիվը ներկայացրեցին, այդ մարդը ասաց հասմիջան, ես մի հատ դուրս գամ, պետք արամ և հետ գամ։ Ես կսպասեք ինձ, ասեցի այո, կսպասեմ, ես նստած սպասում եմ, այդ մարդը չի գալիս, ու պատկերացնում եք իր վիճակը։ Եվ հանկարծ այդ պահին այդ ռեստորանում հայտնվում է Գրիշան, որը որ մենչի հետ վարում էր այդ ժամանակ բլեֆ հաղորդաշարը։ Եվ նույնիսկ այդ ժամանակ ես չեմ հասկանում, թե ինչ է կատարվում։ Համարյա լացակումած նրան պատմում եմ, ինչ է եղել։ Եվ հետո ես վրդովում ասում, Գրիշ, չեմ հասկանում, ինչու պետք է ես այդ գումարը վճարեմ։ Հարցը գումար չի, ես կարող եմ գնալ տուն, վերել բավականաչափ գումար և վճարել, բայց ասում եմ, ինչու։ Ահագին իմ նյարդերի հետ խաղալուց հետո BMW-ն էր խուժում Արմենը Պետրոսյան մենջը, և այդտեղ արդեն ես հասկացա ինչ է կատարվում։ Երևի իմ կյանքից 2 տարի և իմ ներվային բջիջներից երևի մի փոքրիկ հատված մահացան այդ ընթացքում։ Հասմիկ ջան, շատ էր ջղայնացել, շատ էր ջղայնացել, ես քեզ ասեմ, շատ լկտի 2 անձնավորություն համաձայնը։ Ես չգիտեմ, ես կպայթեի։ Հասմիկն անկեղծ խոստովանում է, որ իր միամիտ պարս ու անկեղծ տեսակը փոխանցում է իր ընկերներին պոզիտիվ դրական լիցքեր, այնպես որ իր հետ շփվելուց հետո բոլորի բարձր տրամադրությունը երաշխավորված է լինում։ 1 անգամ Արսեն Գրիգորյանից տանը նստած էինք, այդ ժամյա ամենամտերիմ ընկերներով Արսեն Գրիգորյան, Արսեն Սաֆարյան, Ավետ Բարսեղյան, Հովանես Ազոյան կանանց հետ նստած ենք, բոլորն արդեն ամուսնացել էին, երեխաներ ունեն, բացի ինձանից և Ավետից, մի խոսքով մեր ընկերությամբ նստած ենք, Հովանես Ազոյան էսպես նայեց, իր բարերով եմ հիմա փոխացում, ասես ջոկ էլ եք, ես հասիկոն, ոնց որ մեր տատ մերը լինի։ Մենք ամուսնացանք, ընտանիքներ կազմեցինք, երեխաներ ունեցանք, աշխատանք փոխեցինք, եւ այլն, եւ այլն։ Ժամանակը գնում է, իսկ Հասմիկը իր խրոխտ դեմքով, սեղանագլխին, ինչպես միշտ նստած է, չի մեծանում, չի ծերանում, նույն ուրախ աղջիկը, որը միշտ մեզ հետ է։
Հասմիկն անկեղծ խոստովանում է, որ ներկայումս հաճախ դառնում է իր բենդի երաժիշտների ամենատարբեր կատակների զոհը։ Հիմա արդեն սկսվել է նոր էտապ իմ կյանքում, հիմա բենդի տղաներն են հասկացել իմ տեսակը։ Այդպես նորից դարձել եմ թիրախային։ Ասում եմ, բայց ինչի հենց ես։ Եվ իրենք ասում են, Հասմիկ, ախր շատ համով է այդ քո հետ ստացել։ Ոչ, մենք դեռ սրացել, ոչ։ Դու բակե, Բոլոր նրանք, ովքեր հետևում են Հասմիկ Կարապետյանի Instagram-յան էջին, հաստատ նկատած կլինեն, որ վերջին ժամանակաշրջանում ինքը սկսել է տեղադրել փոքրիկ հումորային trend reels-ներ։ Դեռ փոքր տարիքից երբեք չեմ մոռանա, իմ երիցանը հայրիկիս կողմից մեզ բարեկամ էր գալիս, եւ նա մի անգամ հորս ասեց, Արտուր, աղջիկըդ շատ լավ դերասանուհի կարող են ալինել, նույնիսկ կարող են բարեխոսել առանց թատերական ինստիտուտ ավարտելու, թող գա դրամատիկական թատրոնում փոքրիկ-փոքրիկ էպիզոդներով ներկայանամ։ Իհարկե ես հրաժարվեցի, որտեղ երկարվեստն արդեն իմն էր, ես իմը գտել էի, եւ ասեցի, լավ, մի հատ փորձեմ, եւ հենց փորձեցի առաջին իմ ռիլը հումորային, հենց այդ ով է 4-րդ երեխայի հայրը, չգիտես ինչի դա ինձ դու եկա։ 4-րդ երեխայի հայրը ով է։ Դուք ինձ լսում եք։ Եվ հասկացա, որ այսքան դիտումներ, նույնիսկ իմ համերգային տեսահոլովակները չունեցան, բացի մի ռիլզից, որտեղ ես եւ ամուսինս երգում ենք գաղտնի վեպս ու գերքով։ Ես ինչ որ ձևով փորձում եմ ինձ որպես էպիզոդիկ դերասանուհի, հա? Եվ պատկերացրեք, ես այսքան դրական արձագանքներ չէի սպասում, եւ ինքս էլից մի տեսակ լավ եմ զգում, ինչ որ թարմ մի բան է, կարծում եմ կշարունակեմ, ժամանակ առ ժամանակ կնկարեմ։ Я, конечно, понимаю, что дома должно быть убрано, наготовлено. Но я не понимаю, при чём тут я? Անդրադառնալով համաշխարհային շոու-բիզնեսի ամենից ամենաաստղային կատակներին, օյիններին, ուզեմ հիշատակել հոլիվուդյան աստղ Թոմ Հենքսի անունը։ Հենքսը պրանքների մեծ վարպետ է եւ իր հերթական զոհերից մեկը դարձավ հոլիվուդյան աստղ Ջուլիա Ռոբերտսը։ Բանն այն է, որ Ջուլիան շատ է սիրում գործել եւ իր այդ հոբիի մասին դիտեն թերևս շատ շատերը։ Եվ ահա, Larry Crown ֆիլմի նկարահանման ժամանակ Թոմ Հենքսը որոշեց գնել տարբեր տեսակի թելեր եւ շուղեր եւ բաժանեց նկարանող խմբին, ասելով, որ երբ Ջուլիան գա, որ բոլորը մեկ մարդու նման սկսեն գործել։ Եվ երբ Ջուլիան եկավ նկարահանման հրապարակ եւ նկատեց, որ բոլորն անխտիր զբաղված են իր սիրած գործով, բնականաբար հետաքրքրվեց, ինչու՞ն է պատճառը։ Եվ ստացավ հետեւյալ պատասխանը, որ Ջուլիան իր սիրած նախասիրությամբ հոբիով վարակել է բոլորին եւ նրանք ուզում են սովորել գործել։ Այդ պատասխանը շատ ոգևորեց Ջուլիա Ռոբերտսին եւ ինքը շատ ակտիվ սկսեց սովորեցնել բոլորին ինչպես ճիշտ գործել։ Այդ process-ը տևեց այդքան ժամանակ, մինչեւ որ նկարանող խմբից մեկը չդիմացավ եւ սկսեց ծիծաղել։ Դες քեզ շարունակում ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Չեմ կարող ասել, որ ես հատուկ պատրաստվում եմ ինչ-որ մեկի հետ չարկատակ խաղալ, բայց երբեմն, ելնելով ստեղծված իրավիճակից, նման բաներ ստացվում են։ Կարեն Մոլիտվին։ Ակումբներից մեկում աշխատանքի ժամանակ ես եւ Գյորգի Բունյացյանը սովորաբար տենց սիրում էինք ինչ-որ բոցեր անել, միակ ճանապարհը բեմից իջնելու, դուրս գալու վարակույրի կողմնա, ես, Վլադը Պողոսյան ու Գյորգի Բունյացյան տենց մաքսիմալ պին այդ վարակույրը տարբեր անկյուններից բռնել ենք, որ ոչ մի ձև չկա իջնելու։ Գևը բեմի վրա կանգնածա, գալիս են Գևորի երկրպագունները, դահլիճում նստած են, որ ցենց հեռախոսներով Գևոր, Գևոր, բամ ենք սիրում են Գևորիցակ։ Գևորը ցենց շատ հուզված, բամ ցենց բեմը բարձրանում, հիմա դե երկը վերջացել է, Գևը պիտի իջնի բեմից։ Շորժումը որ պետք է ցենց ընդամենը ձեռքով անի վարակույրը, պիտի բացի որ ինքը իջնի, ինքը ցենց ձեռքով անում է, վարակույրը չի բացվում, ցենց բաները անում։ Բարձր դահլիճից արդեն բոլորը այդպես նկատեցին, ոչ Գևորը չի կարում իշտ, բոլորը սկսեցին ինչ-որ ծիծաղել, բան ու Գևորը իջավ, ահա որ նեղացած, չի խոսում մեր հետ, ես ինչ արեցիք իմ հետ։
Vlad-ը դե սպասում էր հավանաբար, որ իր հետ է կար այդ ամեն ինչը լինի, երևի ինչ-որ բան էր գցել նախապատրաստել, ոնց կարելի է դուրս փախնել դուրս գա։ Վլադը ամենատակը իջավ վարակույրի, այն որ ինձ շատ էլաստիկ ինչ-որ շարժումներ արեց, ինձ տակից մի քիչ կարեցա դուրս գա։ Կարենն անկեղծ խոստովանում է, որ տարբեր օիներ, կատակներ եւ պրանկեր իր հետ պատահում են նաեւ ուղիղ եթերում։ Առաջին ծրագրի շրջանակներում պետք է հյուր ունենան մեյքափ արտիստ Գոհար Վիրաբեմ, թե ճիշտ եմ հիշում։ Ես եւ Գևս Սիրեկանյան նստած ենք, խոսում ենք, ու մեկը Գև ասում է. «Հա, իդեպ մեր Գոգանն է գալու ձեր մոտ հյուր»։ Ասում եմ, «Հա, հա, ճիշտ է»։ Ասում եմ, «Լուսին, երկու բառով էլի կներկայացնես, ով ինչա բան, ինչ հետաքրքիր բաներ իր մասին գիտես»։ Մեկը ասեց արեց Գևը. «Ապե, հա, հա, բանը, ինչ էր ասել Ադամ Ծիսոյի թանգարան վերապատրաստում անցել, բա»։ Ես տեսի, որ բրդում շատ լուրջ թերապիա մեջ ամեն ինչը ֆիքսում են։ Բոլորը գիտեն, որ Ադամ Ծիսոյի թանգարանը ինքը շատ հայտնի է, որ հայտնի դեմքերին ինքը իդեալական գրեթե ստացել է։ Դե մտածեցի, դե մեյքափներ ավելի շատ է դա ամեն ինչի հետ կապվում։ Մտքովս ասացել է, դե հա, օքեյ է երևի։ Ես գնում եմ հաջորդը եթերին, գալիս է Գոգան, ու ես ինձ շատ լուրջ ստացե որ ցիֆա, օ՜, գիտեք, ես ինչ ինֆորմացված եմ։ Ու եթերի ընթացքում ասում եմ, Գոգա ջան, եկեք հետ գնանք մի 5-10 տարի հետ, երբ որ դուք գնացիք Ադամ Ծիսոյի թանգարան վերապատրաստման ու Գոգան ասեց. Ահա, ասում եմ, ճիշտ ասած Գևորգն է Սիրեկանյանն ինձ ասել, որ դժվար է ասած, հա, Գևորգը, դե երևի կատակ արել, նույնիսկ պատկերացեք ես ուղիղ եթերում, ինչպես կկարողանամ ինձ զսպել։ Գնանք մի քիչ ինձ շատ հետ, հա, գնանք դեպի այն ժամանակներ, երբ որ դուք գնացիք վերապատրաստման Ադամ Ծիսոյի կավե այդ արձանների, կավե այդ հայտնի ներկերպաները, որքան դուք եթե վերապատրաստման եք, չէ՞ գնացել անցել, չէ՞։ Չէ, հետո չէ։ Պաստոր Գևորգ Սիրեկանյան, լսում ես ինձ հիմա, ուշադիր լս ինձ, Գևորգ Սիրեկանյան, դու ինձ շատ ված ու սխալ ինֆորմացիա հայտնեցիր, ասացիր, որ Գևոր ասաց դու գնացել եք այդտեղ վերապատրաստման, մի բան սխալ ասել, մի բան սխալ ասել։ Վայ, Գևոր, վայ, սպասի զանգին, սխայլացա։ Փորձել է ինձ երևի հումորով։ Էլ կոր հետո Գևը պիտի գա ինձ հյուր, ու Գևը սենց հա ապեր ինձ, ինչ-որ տենց բան չես հարցնելու, չէ, ասպով չէ, չէ, ասպով Գևը չմ ես հո բան չէ, մանկապարտես չես ու մարի, կգաս կլիպից կխոսանք, կս կճանապարենք, ու այդ ընթացքում տարբեր երկիջ երկչույններից բոլորի հեռախոսների մեջ պրպտում եմ մանեմ գալից նկարներ, որոնք կապում են Գևի հետ, նկարներ, որտեղ Գևը տենց շատ անհաջող ինչ-որ ֆոտո ստացվել, ուզում էի հավաքեի, տենց մի հատ սիրուն slide show սարքեի, ու եթերի ընթացքում օրինակ ասեի Գևոր, խնդրում եմ նայեք էկրանին, և խնդրում մեկնաբանեք, թե որտեղ եք դուք, բայց դու հասկացա, որ կարող նեղացնեմ Գևորին, ասի լավ, Գևը գալիս է հյուր, ամեն վարկյանի հալարված սպասում, որ ես ինչու մի բան պետք է լինի, ինձ խոսացին, կլիպի պրեմիերան արեցինք, ամենավերջում ինձ ուղղակի բանը, որ ինձ ասի Գևորգիս, ճիշտ է, որ դուք վերապատրաստում եք անցել բրոնզե մոլիբդենային գործարանում, կաուչուկի բաժնում, ինձ էլ շատ չկպա Գևին, դուք չեք գնանք, հա, դա ճիշտ է, որ դուք բրոնզե մոլիբդենի գործարանի կաուչուկի բաժնում եք վերապատրաստում անցել, սա ես դիպան բարեցի ակնհայտ Քիչ առաջ ես սկսեցի ձեզ հետ, որ հոլիվուդյան աստղ Ջուլիա Ռոբերտսը մեկ առիթով դարձավ Թոմ Հենքսի կատակի զոհը։ Բայց ինչպես պարզվեց, Ջուլիա Ռոբերտսը հաճախ է դառնում իր կոլեգաների կատակի զոհը։ Եվ այսպես հերթական կատակի հեղինակը դարձավ հոլիվուդյան աստղ Ջորջ Քլունի։ Բանն այն է, որ Ocean-ի 11 ընկերները ֆիլմի ռեժիսորը Սթիվեն Սոդերբերգը բավականին երկար ժամանակ համոզում էր Ջուլիային, որպեսզի ինքը նկարահանվի այդ ֆիլմում, սակայն հապարդյուն։ Այդ մասին իմացավ Ջորջ Քլունին և արեց հետևյալ կատակը։ Ինքը որոշակի գրառումով մի ծրար ուղարկեց Ջուլիա Ռոբերտսին, որի մեջ դրեց նաև 20 դոլարանոց թղթադրամ։ Գրառումը հետևյալն էր. «Ես լսել եմ, որ դու դերի համար վերցնում ես 20-անոց, համաձայնվիր կոլեգա»։ Բանն այն է, որ այդ ժամանակ Ջուլիայի հոնորարը կազմում էր մեկ դերի համար 20 միլիոն դոլար։ Ջուլիան գնահատեց կատակը և համաձայնվեց նկարահանվել ֆիլմում։ Ձեզ կես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շոքերթի մասնակիցներին։ Բլեֆ հաղորդաշարի մեծ երկրպագու էի, բաց չեմ թողել և ոչ մի թողարկում։ Եվ ահա ճակատագրի բերումով օրերից մի օր դարձա այդ հաղորդման հնչյունային ռեժիսորը՝ DJ Smoke։ Ընտանեկան մի հատ շատ մեծ սիրուն բլեֆ արեցին, երբ որ 2 տարի առաջ մի ամառային օր զանգում է ինձ կինս, ասում է՝ «Գիտես բանը, այսօր իրիկուն գործից հետո, դե բոլորը գիտեն Սարգիս Գրիգորյան, Մանո Գրիգորյան կապը մեր քավոր սանիկական, Մանոն հղիա, դա չի ուզում Սակոյանի, ուզում ենք դեն սուրպրիզ անենք, բան»։ Գնում եմ շամպայնները առնում եմ, բան, այդ ժամին ես որ մտա, տեսա, որ Սակոն
Արթունը իմ համար արդեն մի բան տարօրինակ թվաց, որտեվ այդ ժամերին սովորաբար սակուն քնած էր լինում։ Գիշերվա ժամը մոտավորապես 1-ը։ Սեղանը կծվում, բան, նստածենք, շոհացենք։ Մեկը մի հատ պահ, որ սակուն հետևյալ արեց, խմեց երեխաների կենացը, բայց համեմեց սենց։ Բոլորին են նայում, բայց ես եմ ուզում այդ վյանի այդ բլեֆանեմ, այ, ասաց նայ, ասաց ես ունեմ 2-ը, Արմեն ունի 2-ը, դու էլ ունես 1-ը։ Ասաց մի տեսակ 5-ը տենց կենտ չի, դու էլ ունես 2-ը։ Արմեն ունի 2 երեխա, ես ունեմ 2 երեխա, Գայուշն է երեխա սպասում։ Այդ քեզ է գրել, ես եմ սպասում։ Տեսնես ինձ։ Լեցրեք վեր։ Ես նայեցի, ասին հա, հա, շնորհավորում ենք, դու պապա ես դառել, բլեֆը դու դարձ աշխատեց, ու այդ օրը շատ սիրում էր այդ ամեն ինչը։ Պահեր, ո՞նց ես լասը։ Կայֆոտ։ Ինչ առիթով ենք հավաքվել։ Նկարի։ Եվս մեկ չարկատակ DJ Smokey ընկերները պատրաստել էին իր համար մեկ ձմեռային ցուրտ գիշերով։ Տղերքից մեկը զանգեց, բայց գումար ենք շահել, ճիշտն ասած, շատ մեծ գումար ենք շահել, նենց մոմենտա, որ դու հենց հիմա պետք է գաս, առանց վարկյան մտածելու։ Ես ինչպես միշտ միամիտս, հելա գնացի, իր ասած location-ում, չստիկներով ձուն, ձմեր, այ մարդ հիմա կանգնել է, չկա, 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 չկա։ Совсем с ума сошёл. Холодно. Я за замёрз. Զանգել եմ, ասում ուր ես, ասում ա, աղբեր, մտեղ ենք, ասում ես էլ եմ մտեղ, բայց տենց անունով մարդ հարցնում եմ, չկա, ասում եմ մտի ներսը, մտնում եմ ներսը, չկա, արա ասում ա, տեղ չի, անուն ենք շփոթե, հիմա ուղարկում են քաղաքի մյուս ծերը ինձ, կեսից ճոգեցի, որ արդեն թեթևակիորեն գինով ցած են ու թեթևակիորեն տժում են վրաս, ասի թաղեմ ձեր բոյը, ինչ ասեմ։ Գրող քեզ, պարզապես գրող։ DJ Smoke-ն անկեղծ խոստովանում է, որ ինքն էլ հաճախ սիրում է անել չարկատակներ։ Երբ որ քինս հղի էր, մի հավաքույթի ժամանակ մի հորեղբայր ունենք, ինքը դա մի քիչ շատ տակայրուն է, էլի։ Մանավանդ երբ որ զբաղվում է գոնզաբանությամբ, իսկ քինս հղի գնում գալիս է մեկ էսենց հայց։ Արմեն, հարսը հղի է։ Բայա թե աղջիկ, ասի ճիշտ ասած, որ ինձ ամիս չի։ Մի տեսակ սիրտս վերեն տակ չի։ Ասենց ա ծահունց թե։ Դե դա նի մոյ ռեբյոն։ Ասի հա, ասեցի, որ ստեղ չէի, դե կինը ասեցի, տղամարդ հավուզեց ես երտը, ահոնց թե, ասում հա, ինչ կա նորմալ է, այս մարդ է, այդ կերա, ընտեղ ով կա հասկացել է բացի իրանի, կինս էլ չգիտի ինչ է կատար, ես իմ չխոսես ինձ այդ, հա, կզնը հետ են, արդեն մունաթա գալի բան, ագրեսիվանում է բան, ու այդ մարդը, տենց ճշմարտությունը չի իմացավ, իրականում հումոր են կարել, տենց բան չկա։ Շառնակելով համաշխարհային շոու բիզնեսի ամենից ամենաաստղային բլեֆների թեման, կուզեմ հիշատակել նաև հոլիվուդյան աստղ Ջիմ Քերի անունը։ Բանն այն է, որ Ջիմը դեռ մանկուց շատ սիրում էր կատակներ, օիններ, պրանքներ եւ ինչը հատկանշական է մեծանալուն պես, այդ ջիղն իր մոտ միմիայն զարգացավ, այնպես որ ինքը դարձավ հոլիվուդի ամենաբարձր վարձատրվող կոմիկ դերասաններից մեկը։ Ջիմ Քերի նախկին կինը դերասանուհի Մելիսա Ոմերը անկեղծ խոստովանում է, որ Ջիմի հետ ապրելն նման է Միքի Մաուս հետ ապրելուն, իսկ մեկ այլ դերասանուհի Սիգուրնի Ուիվերը անկեղծ խոստովանում է, որ շատ շատ սիրում է Ջիմ Քերիի կատակները։ Այսպես Օսկար մրցանակաբաշխություններից մեկի ժամանակ Ջիմ Քերին իմանալով, թե ինչ գույնի հագուստով է գալու Սիգուրնի Ուիվերը, ահա, որոշեց հագնել ճիշտ նույն գույնի շապիկ։ Իսկ Սիգուրնի Ուիվերը իրեն չկորցրեց եւ վերցրեց ու ամրակով կպցրեց իր զգեստը Ջիմ Քերիի շապիկի հետ ու կես կատակ կես լուրջ ասաց. Մենք ընդմիշտ պետք է լինենք միմյանց հետ, որովհետև անգամ մեր զգեստների գույները միշտ տարբերվում են իրենց ներդաշնակությամբ։ Ես քեզ շնորհակալ եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Ես ըստեղությամբ բլեֆներ, օիններ խաղացող չեմ։ Այնինչ իմ կյանքում պատահում է, ստացվում է ինքնաբերաբար։ Լիաննա Զուրաբյան։ Սպ
Բլեֆներ անող չեմ, բայց ինձ եղել է, որ շատ արել են, քանի որ երևի պորտկուն, անկեղծ այդ վիճակներից է, վերջերս եղավ, իմ ընկերուհիները անթատ ինձ ասում են, արի գնանք էս ինչ տեղ են, ես հազ ժամանակ չունեմ, մի խոսքով, մի օր զանգ եղավ հեռախոսից, ինձ ոչ ծանոթ ձայն և չգրանցված համար, Վալյանա Զորադան հետ եմ խոսում, ասի այո, մեզ հանդիսավար է պետք, ԱՄՆ-ից են հյուրերը, արդեն ես էս բան եղել, ինչ կլնեմ, հա, շատ սիրում են իրանք ձեր ասմունքը, բան, հա, ցանկացել ենք ին հանդիսավար և դուք, իսկ ինչ արժի ձեր ծառայությունը, դե ասում գիտեք, այսպես հեռախոսով չի էլի, պետք է հանդիպենք, խոսանք, հասկանամ ձեզ ինչ է պետք, մենք փաթեթել ունենք եւ օպերատոր եւ հնչյունային ռեժիսոր, ուզում եմ էլի կողքից էլի գործեր բա, մյուս տղերքին էլ գործ ասեմ, տեղը վայրը եւ այլ եւ այլ, ժամ, սիրով, բան, այն որ գործերել ունեի, այդ օրը շատ կարեւոր հետաձգեցի։ Ուտես գնացի տվյալ նշված վայրը, մտա մագետնամի, ինչ բերաները բացած, իմ երեք ընկերուհին, վայ, ինչ մանտրաժ վիճակ, հիմա չգիտեմ, պահ սիրուն է, ասենք ճաշկերույթ են կազմակերպել, նստեք միասն հավեսով ուտենք խմենք, բայց ես լավ թևատապեղ։ Խոստ էին արել գլխիս էլի, բայց ասեմ նա, որ խոսքը ուժ ունի, չանցավ կարծեմ մի քանի օր, այո, ես դրսից պատվեր ստացա միջոցառ։ Ինչպես եւ ցանկացած բեմի մարդու մոտ, Լիաննայի ստեղծագործական պրակտիկայում եւս պատահել եւ պատահում են թյուրիմացություններ, որոնք ավելի շատ կարելի է վերագրել զավեշտալի պատմությունների։ Սիրո երեկո եմ դրել սիրո պոեզիա ֆիլհարմոնիայում, միշտ իմ հակուսները ասմունքը սիրում է փեշ, երկար, ինքը չի սիրում կարծես շրջազգեց եւ տաբատը չի սիրում, բայց կուրծք սիրում է։ Ես միշտ այդպես եմ սիրում ներկայանալ։ Մի անգամ այդպես ասմունքից երեկոյին, այնտեղ սիրո երեկո եմ դրել, ուսեր եմ ասմունքում բեմում, Շիրազ եւ այլն, հա, կրակոտ, կրքոտ, այդպես գործերից նաեւ եւ այլն։ Մահվան ավարն է վաղը ողջ այգիդ, ես սիրում եմ քեզ, բայց կյանքը վկա, ինձնից ամուր է մահը սիրահար, բաց դուրդ քանի այգիս ես տալար։ Եվ հրավիրում եմ բնականաբար երգիչների ընթացքում, գարիս են սիրո երգեր են երգում, այդ ցանկով նաև կար Անահիտ Սահակյանը, մեր լավ երգչուհի, եւ շատ լավ է հումորով է, գյումրեցի է, պետք է սիրո գործերից երգի։ Անահիտս եկել է շատ շուտ եւ սպասում է ետնաբեմում անթատ, անթատ իմ հերթը, երբ է ես անթատ ասմունքում գասեմ ետնաբեմ, Անա ջան, սպասի, սպասի, հիմա, հիմա, ես Անահիտին արդերը տեղի կատարես արդեն, չեմ մամ, որ գործն է ասմունքում, որ ձերքից բարձրախոսը չէ, այլ ես մյուս բարձրախոսից էի օգտագործում, հա, դա բարդ է անջատել էլ, ես այսքան տարերքով տարված էի, որ չի անջատել ես կողմից բարձրախոսը, գալիս եմ ետնաբեմ, մելիս Անահիտին արդերը տեղի տված, դոշերդ բաց են գելես, բե մի ժամը կոսմոգես, եպա իմ ելույթ, ու այդ ապորտալի չէ լսա, լեց սիրո պոեզիայի ֆորիան լրիվ անցավ, ծիծաղում է ժողովուրդը, ասացի դե գնա հիմա երկ ես ծիծաղի տակ, արդեն ջղայնացում եմ։ Միլիոնավոր կանանց ու աղջիկների կուրկ, սրտակեր, աշտնքաչը 2000-ականներին MTV հեռուստալիքով վարում էր մի շոու, որի շրջանակում չար կատակներ էր կազմակերպում հոլիվուդյան աստղերի գլխի։ Այսպես ամենաանմեղ կատակի զոհը դարձավ ամերիկյան հայտնի դերասան երգիչ Ջասթին Թիմբերլեյքը։ Իր տուն եկավ ֆեդերալ գործակալի համազգեստով Woman 1-ը և ներկայացրեց համապատասխան մարմնից մի հրաման, համաձայն որի Ջասթին Թիմբերլեյքի ամբողջ ունեցվածքը պետք է բռնագանձեն իր ունեցած պարտքերի դիմաց։ Երբ Ջասթին Թիմբերլեյքն արդեն հավատաց տեղի ունեցածին, անգամ արտասվեց, որովհետև իր տնից մեկը մյուսի հետևից դուրս էին հանում իրերը, Էշթոն Քաչերը չդիմացավ և խոստովանեց, որ սա ընդամենը շոուի շրջանակում նկարահանվող ռանք է։ Դե իսկ շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Նորմալ եմ տանում, երբ դառնում եմ ընկերներիս, կոլեգաներիս կատակների զոհը։ Ասեմ ավելին, ես էլ ժամանակ առ ժամանակ սիրում եմ հանդես գալ օիններ կազմակերպողների դերում։ Արմեն Դալակյան։ Աննա Երուսա սերիալում երբ որ Նարեկի կերպան է խաղում, դեն ժամանակ սերիալները նոր էր, մարդիկ կլանված են նայում ու հրապարակում էր մի հատ ինձ տարեց պապիկա մոտենում ու ինձ ինչ ասես ասում է։ Ասում եմ, պապիկ ջան, ինչ ես այստեղ դիրավորում, ես ինձ ինչ եմ արել։ Ասում ա դու ինչի՞ ես քո հորը սիրում, քո քրոջ ինչի՞ ես սիրում, ասում եմ կնեք, ես քուր չունեմ, ես իմ ընտանիքին սիրում եմ, ինձ ինչ է դից քֆրտում, պապիկ ջան։ Այդ ո՞նց ես քեզ պահում, մարաս է, չհասկացան։ Կերպարով, Նարեկ կերպարը ինքը հոր է չուներ, քրոջ է չուներ, ինքը կարծում է, թե այդ Նարեկը իսկականից ես եմ։ Իտոգում ես այդ մարդուն չկարողացա համոզել, որ այդ Նարեկը չեմ, դա ես Արմենն եմ, դա ուղակի կերպար է։ Իմ օրոցի Նարեկ, որ նա քո քույրն է։ Գիտեմ,
Մեկ-մեկ ինձ թվում է, որ չգիտես, կամ մորոնում ես։ Արմենն անկեղծ խոստովանում է, որ Սունդուկյան թատրոնի բեմում հայտնվելու օրվանից հաճախ էր դառնում ինչ-որ մի արկածային պատմության կամ իր կոլեգաների կազմակերպած կատակների զոհը։ Սունդուկյան թատրոնում, երբ որ ես Մուսալեռան 40 օր ներկայացման մեջ էին գրկված խաղում էի ու իմ շատ լավ ընկեր Արմեն Մարկարյանը փորձեց հումորային ձևով մոտենալ, տեսարան կա, երբ որ ժայռի ինքը բացվում է ու Արմեն ասեց, Արմ ջան, հենց ժայռը բացվի, տեղ չգնաս, կմնաս այդտեղ, ես խելոք-խելոք ասում, լավ Արմ ջան, դե պրոֆեսիոնալ դերասան է, մի բան գիտի, որ ինձ ուղղություն է տալիս, ուտեղ ծուխ ձայներ ա գալի ու ժայռը սկսում ա կամած բացվել, եթե չեմ սխալվում, մոտապես մի 4 մետր էր բարձրությունը, ու ես այդ ժայռի վրա սիրուն շպագատ եմ նստում։ Ես հասկանում, որ հեսա, եթե մի քիչ է ժայռը բացվում, ես կարող 4 մետր ծնգնեմ բեմի հետնամասը։ Փորձի իմպրովիզով այդ ամենից փորձեմ ու տեսնում եմ կուլիսներում Արմենը հրհրում այն վրա։ Մի հատ նորից էլի Սունդուկյանում ա եղել դեպքը, երբ որ Եղեգնուի ներկայացման մեջին Արաբ Շեխն է խաղում, երբ որ թագավորին նվեր է բերում, կոշիկները ինքը մի քիչ բարձրակրունկ էր, կիսամաշած էր, որ մի երկու քայլ անում ես, սողում էր այդ կոշիկները։ Ու ինքը տեսարան կա, երբ որ ես բաբաս յալա ասելով գոռալով պետքա վազեմ դեպի նաժիշտը, կուլիսից դուրս եմ գալ, պետքա ասելով գամ, տորմուզները սպահի, նաժիշտին բան ասի, բայց որ սղաց էդ, ես չհասցրեցի նաժիշտեն բան ասեմ, կուլիսից կուլիս վազեցի սենց սղալով, ուվ, այդո ֆռում է, նորից դես դուրս եմ գալի, ասում եմ բաբաս յալա, բաբաս յալա, այդ ամենին Արմեն Դալաքյանը հավելեց։ Առաջարակը, երբ որ իմ գլխին փորձում են իմ ընկերները սարքել, փորձում եմ ես մուրճը պահել, ա, չէ, մի անգամ եղել է, ընկերոջս ծնդի ժամանակ երեք ընկերներով որոշեցինք երեկոյան գնալ եւ ծնունդը շնորհավորել, մոտապես մի 10 հատ մեծ յաշիկներ տենց կպցրեցինք իրար, բայց մեջը ոչ մի նվեր չկար, ու մենք այդ յաշիկներով սենց բարձանում ենք 8-րդ հար, նվերը տալիս ենք, ինքը սկսում է բացել ու ոչ մի նվեր չի լինում, ու երբ որ մենք արդեն ծնունդը շնորհավորեցինք, նստեցինք լիֆտ պետքա իջնենք, այդ դեպքը հիշում ենք, ու սկսում ենք բոլորը խնդալ, այդ խինդից լիֆտը շարժվում է ու մնում ենք մենք 7-6-ի մեջտեղը, ու ես որ լիֆտից ֆոբիա ունեմ ու սկսում եմ այն որ ես ինձ ասում արա ես խիբ մեկին բլեֆ արեցի, ասեց են կյանքում լիֆտ չեմ նստելու, ոչ մեկի գլխին բլեֆ չեմ սարքել, որ ասում է իսկապես մեծական խոսք է, փոստ փորողը ինքնա փոստը ընկնում։ Ամենից ամենան շարունակվում էր եթեր և բոլոր նրանք, ովքեր հենց այս պահին միացան մեզ, ուզում եմ ասել, որ այսօր մենք խոսում ենք ամենից ամենաաստղային բլեֆների, օինների մասին, շատ հետաքրքիր բացահայտումներ դուք բնականաբար արդեն բացեք թողել, սակայն ոչ պակաս հետաքրքիր մանրամասներ սպասում են մեզ առջևում, մնացեք մեզ հետ։ Կարող եմ ասել, որ ինչ-որ մեկի կատակի կամ բլեֆի զոհ գրեթե չեմ եղել։ Փոխարենը հանդես եմ եկել ընկերներիս կամ գործընկերներիս համար պատրաստվող օինների կազմակերպիչը։ Լուսինե Մարտիրոսյան։ Տարիներ առաջ, երբ որ Անդրեի ամենածաղկուն ժամանակաշրջանն էր, աղջիկների ուշքը գնում էր, այսպես փոխանցում էին, ապոկնությունները գալիս տանում էին եւ այլն եւ այլն։ Որ գիշերը մեր տանը նստացենք, ես, Անդրեն, Անջելը փոքր էր հլը այդ ժամանակ, որոշեցինք գնանք Սամոսավան, վանքի շուրջը մի քիչ պտտվեն գանք, վանքի կողքը ընկերներ ունեինք, մի հրաշալի ընտանիք, հետո մտածեցինք մի հետաքրքիր բան կազմակերպենք, մտանք իրանց բակ, թաքուն, Անդրեն բարձացավ մի հատ ծառի վրա ու այսպես նստած սպասում ենք, թե ով է արթնանալու։ Ուշտով ես իմ գոլու ատկուսիլ, դա։ Արոտը վեցնա նորալուսան, արդեն հոգնել ենք, սպասում ենք, թե ով ա դուրս գալու, որ զարմանա, գոնե զարմանա։ Մեկի տեսնում ենք, մի հատ աղջիկ էսպես դուրս եկա, պատու ենց տանից, սենց նայեց, ծառի վրա Անդրենա, գլուխ էլ սենց այդ, ու էլի ուղիղ գնաց ընդեր, մտավ ներս, ենք սենց զարմացած, որ ասենք չաշխատեց, էլի զարմանալու չէր պաստորեն։ Սելի դենք, լանուս պրախը մացական, ճիչկա դա ձերև ես իժում։ Մեկ էլ դուրս եկավ գոռալով վազումատուն, մամա, մամա, մամա։ Դե այդ ժամանակ պատկերացրու մոտավորապես, ասենք ես տենց դուրս գամ առավոտյան, մեկ է տեսնեմ Ջեքսոնը ծառի վրա, ասենք նստացա գյուղում Սամոսավանքում։ Ինձ եմ ծայեր, չեմ ուղարդա, ռմցել ղոմշի, կավիտ ուծան։
Եվս մեկ օին տարիներ առաջ Լուսինեն նախաձեռնեց Գոր Սուջանի հետ միասին։ Տարիներ առաջ այդ ժամանակ Գորը Սուջան, Գորընդ Ֆրենդս էին, մտերիմ ընկերներ էին։ Գնացել ենք Դիլիջան, այդ ժամանակ դեռ կար կինեմատոգրաֆիստների միության հանգստյան տունը։ Գնացել ենք այնտեղ հանգստանալու, ամբողջ Դորիանսի խումբն է, Անջելն է, ես եմ, մեր ընկերներն են, եւ որոշեցինք ինչ-որ մի զավեշտալի մի բան մտածել։ Այնտեղ մոտակայքում կա Խանջյանի ամառանոցը, որը կիսական, շատ sense միստիկ շինություն նա ու դիմացը դաշտ է, մի խոսքով մի հատ մեծ սցենար են գրում, Գորը եւ բաս գիտարիստը, ասում է քունը ստանում է բարձանում է վերև քնելու ու սցենարը, ես ասում եմ, քանի որ չեն գալիս Գորը, եկեք գնանք գոնե պատտվենք, գիշերը ժամը 3-ն է, 4-ն է ու կար Մարեկը, որը ուդարնիկն էր այդ ժամանակ խմբի, Մարեկը sense միստիկ բաներ էր սիրում եւ միշտ պատմում էր, որ իր տանտակը գերեզմանոց կա, այդեղ պրիվիդենյաներ կան, հավատում էր այդպես բաները, զրիա вы остались слушать надо что говорят. Ու հիմնվելով Մարեկի այդ վախերի ու այդ երևույթների վրա, որին ինքը հավատում է, գրել ենք այս սցենարը, որ ես ասում եկեք գնանք Խանջյանի դաչա, որտեղ ես լսել եմ Մարեկ, որ այնտեղ կան ուրվականներ, մի անգամից եկեք գնանք հետաքիրա եւ այլն, երկու մեքենայով գնում ենք Խանջյանի դաչա, դե ինքը գիտի, որ տղաները չկան, մենք ենք ինքնը ու մեր մնացած ընկերները, ես ուրեմն բալկոնի տակ կանգնել եմ, արդեն Գորն ու Դավիթը սավաններով մտել են մեքենայից մեջ ու սենց պահկվել են, որ չերևան, եկանք այդ Խանջյանի դաչա, չեմ ու ինքը իրոք վախենալու է շատ գիշեր։ Դուրս եկանք մեքենաներից, մեկը երեխեքից մեկը, մի բան տեսա, դա սիգնալն էր, որ պիտի Գորնու Էդգարը արդեն ուղիղ սավաններով վազեին, մեկը լս Մարեկը ասես տապորը մեքենայի մեջից վերցեց, ես հեսա կլուծեմ ես ուրվականների հարցերը։ Кто там? Мы там. Հազիվ համոզեցինք, որ ուրվականների հարցերը չլուծին, նստացվեցինք մեքենաները ու նորից ինքը պետք է գնար, ես իր հետևից, Գորենք նստեին մեքենան ու շարունակեինք, մեկ է սենց անցնում ենք, մեկի նայում եմ այդ շենքի մեջ, այդ Խանջյանի այդ տան պատուհանների մեջ սպիտակ, մեկը նստած է պատուհանակոմքին, նայում եմ էսպես, ասում լավ, ասում չեն եկ երեխեքը, ասեք թող գան, մեկի հետևից Գոր ասում ստեղ ենք, ասում ոնց դու եք, բայց ես տեսնում եմ պատուանի մեջ այդպես սպիտակ ինչ-որ զգեստով, նիտու աղջիկ էր, նիտու տղա էր, չգիտեմ, այնպես էի վախեցի, հիմա սենց ոտս դրեցի գազին, ասում քշի Մարեկ բան, ու այդպես է չհասկացա, որ մենք այդ հումորը որ արեցինք, իհարկե ինքը ազդվեց, մեր հումորը ստացվեց, բայց այդ վերջում թե ինչ էինք տեսնում, մենակ ես չէի տեսել, այդպես է չիմացա այդ ինչեր։ Եվս մեկ մասնակից մնաց ներկայացնել ձեր ուշադրությանը, ով խոստովանելու է, թե ինչ օինների թիրախումը կհայտնվել կամ ինչ օիններ պատրաստել է իր կոլեգաների վրա, եւ ես առանց չարաշահելու ձեր համբերությունը հանձնում եմ եթերը նրան։ Փոքր տարիքից եղել եմ չարաճճի աշխույժ երեխա, եւ տան անդամները հաճախ էին դառնում իմ չարաճճություններին զոհերը։ Արամ Ղարիբյան։ Իրականում փոքր ժամանակ տընց տնեցքի ներվերն եմ շատ սիրել ուտել, անտած տընց չարություններ եի անում, դրա պատճառով էլ շատ վնասվածքներ ունեմ, կարամ ասեմ, որ ես եմ մարդկանց գլխին օին խաղացել, քան իմ գլխին են օին խաղացել, չնայած դեպքեր էլ կան։ Ավտոբուսով գնում էինք ուրիշ երկիր, ես էլ որ քնում եմ, իրականում կողքս ատոմային ռումբել պայթեցնեմ, տընց չեմ արթնանա, տընց իմ համար այսպես ձեռքը դրել էի վրաս, նստած ավտոբուսում քնել էի, մի պահ տընց արթնացա, տեսնեմ տընց վրաս լուսեր են գցել, ուստի ծաղում եմ բաներ անում, հասկացա որ ինչ-որ մի բան արել են քնած ժամանակ, իմ համար տընց կոնկրետ բանը որ հանկարծ տընց չստացի որ թրաշում, տընց թրաշը շատ եմ սիրում, էլի առանց թրաշ ինչ չեմ սիրում, ու իմ մոտ ասում եմ կարող թրաշեմ վառել կամ ինչ-որ մի բան արել, տընց թրաշից հոտ եմ քաշում, տընց ոտամ քաշում բեղից, ասես ինչ որ հոտ է գալի արտասովոր։ Հիմա դա ասում ի՞նչ է եղել թրաշից, պարզվեց որ իրականում ոնց ասենք ասած մանիկյուր էին քսած ձեռքերից, ու ես ասում որ բեղից հոտ եմ քաշում, ավտոմատ մատից եմ հոտ քաշում, ասես վերսա մանիկյուր են քսել, ասես շատ ջղայնացա, ասեցի լավ, սպասեք, բոլորը ավտոմատում քնել էին ու սկսեցի ինձ հերթով բոլորին պաստել, մանիկյուր, ասես հերթով բոլորի գլխին օին էի խաղում ու ասես ոնց որ միաժամանակ նկարում էի։ Դու это за боевая раскраска, ты что, совсем рехнулся? Бека и Джейми. Виноват. Я поищу двух девочек. У меня к ним разговор. Արամն անկեղծ խոստովանում է, որ մի առժամանակ առաջ որոշեց պրանք տեսանյութեր պատրաստել եւ տեղադրել համացանցային դիրույթում։
Շատ դեպքում դե ոնց որ TikTok-ում եւ Instagram-ում շատեր իրար կրկնում են, ես չի ես էլ դեռ չեմ անում։ Մենք եթե լավ գաղափար եմ տեսնում, շատ տարածված է իրար կրկնել, բայց այդ մի վիդեոն, որը որ արել էի, ինձ բռան կոտ, ինձ ես էի մտածել ամբողջությամբ, չնայած որ շատ հատվածներ նաեւ այդ բլոգեր տղաները, ինձ իրանք համեցին համատեղ կրեատիվություն աշխատացեցին եւ ինձ շուտ մտա թե քի վիդեո ստացվեց։ Բղդոյ արավ է եւ ռոցի կապած է, չի զրրը։ Ասենք դա ո՞նց ալնեմ, բրատ։ Ասենք Ոբե ես գնացի։ Լավա չելավ, գիտես բրատ։ Լավա չելավ։ Շե։ Հիմա تنس ավելի շատ հումորային ինչ որ բաներ եմ սկսել նկարել։ Մեմեր են կոչվում այդ ֆորմատը, եթե չեմ սխալվում։ Հիմա ուղղակի շատ ժամանակ չունեմ ֆոկուսներ նկարեմ, ստիպված որ ինչ որ կոնտենտ գցեմ, հումորային վիդեոներ եմ սկսել նկարել։ Ուրեմն երբ ինչ որ մի բան, ասում եմ երբ եմ ասում, կարող եք հիշեք։ Երբ տնեցքին ասում եմ որ նաուշնիկների ստուփի համար չխոլ եմ առել։ Ուրեմն ատել տարականների համար տապաշկեք բերեք, արա։ Գշիտ եք դրա արա, կարողա գիտեք փող եմ տվում։ Երբ ամենից ամենայի նկարահանման հրապարակում հայտնվում են իլյուզիոնիստներ, բնականաբար հանդիպման ընթացքում անպայման լինում են տարբեր իլյուզիոնիստական հնարքներ։ Որը կլեմ հաղորդման չի կարող ակի ֆոկուսը շտայ, տեսեք, ստեղ ունենք տարբեր խաղակարտեր, որոնք որ հետևից բոլորը իրար գույնով նման են, ճիշտ է, եւ արջևից բոլորը տարբեր են։ Ինձ ուզում եմ մի հատ կարտ ասեք, որը կուզեք ստեղից։ Հենց սա։ Եկեք մետաքրիով այս կարտը ընտրեցիք, ասեմ ինչու, որովհետև հետաքրքիր բան է նա, որ այստեղ բոլոր կարտերը սպիտակ են, տեսա՞ք։ Սպիտակ։ Ու մենակ բոլորը 9 կա։ Ո՞նց տեսնում եք, սպիտակ են, բացի սրտի ինից։ Զարմանալուի՞։ Զարմանալու է, որտեղ է։ Սա դնենք մեկում։ Այո։ Հիմա որ նա էլի կարելի է։ Այո։ Ինքն էլ է սպիտակում, քանի որ իր մասին մոռացաք, ինքն նրանքն սպիտակ է։ Ձեր ձեռքը կպահեք ներքև։ Պետք է ձեռքը ուղակի նկարենք, հեսա կտեսնենք ինչ ալինա։ Պաուկա ալինա։ Տեսել եք այս ֆոկուսը։ Հիմա ձեր ձեռքի վրա դրեցինք, տեսեք պաուկա գալի, ճիշտ եք հիշում։ Անգամ կարող եմ ստեղ փորձեմ մատովս իր այդ խաղամ ինքը էս կողմը գալիս։ Տեսեք իրականում պաուկ չկա, բայց ոնց որ ինքը ծրագիրը ավտոմատ լրացնում է, դաժե ասենք ասենք կգա ինքը հետ։ Սենց մասում հետ է գալիս, հիմա նորից հետ են կանչում։ Լուզում եք դուք փորձեք կանչեք, ասած ձեռքով բանարեք։ Կներեք, կներեք, չեմ չի կարող բռնանք չանել այս հաղորդմանը։ Այո։ Եկել է պահ ով է նախորդի, որի շրջանակում իր մասնակիցները պետք է գուշակեն, թե որ այդ իմարթու ոչ այդ լուսանկարն եմ ներկայացնում իրենց ուշադրությանը։ Դեպ նաև դուք սիրելի հեռուստադիտողներ ունեք հնարավորություն մասնակցել մեր այս խորագրին, ուղարկելով այդ իմարթկանց ոչ այդ լուսանկարները մեր Facebook-յան պաշտոնական էջին, որն է ամենից ամենաաստղային շուկերտ։ Դա իսկ ամենահետաքրքիրները ես բնականաբար կներկայացնեմ եթերում։ Եվ այսպես, այսօրվա մեր մասնակիցները պետք է գուշակեն, թե որ հայտնի մարդն է այսօրվա ով է նախորագրի հերոսը։ Վանա։ Վայ, ենքել առա երկար մազերով։ Ջագուրդա։ Ջիգուրդանա։ Ջիգուրդան այն մարդ, հա։ Բայց դա նորմալ մարդ է։ Մամա, բերոխուս։ Ահա այսպեսին էր մեր այսօրվա շուկերտը լի հետաքրքիր ու բովանդակալից բացահայտումներով։ Եվ այդ ամենին թերևս հավելեմ իմաստուններից մեկի ասած միտքն առայն, որ մարդու բնավորությունը ամենաճիշտ ձևով կարելի է գնահատել ու բացահայտել այն կատակով, որից ինքը նեղանում է։ Համաձայնվեք, որ ասածի մեջ կա որոշակի ճշմարտություն։ Իսկ ինձ մնում է միայն ասել, որ հաջորդ շաբաթ էլ մեզ սպասում է շատ հետաքրքիր մի անվանակարգ, այնպես որ ակտիվ հետևում ենք անոնսներին, բացահայտում անվանակարգը շուկերտը եւ իհարկե ֆրտատրոպ սպասում մեր հաջորդ եթերին։ Իսկ մենք կանդիպենք արդեն հաջորդ կիրակի ամենից ամենաժամանցային եթերում։ Հաջողություն։